Պարոն Փաշինյան, հարևան Թեհրանից են շատ մտահոգիչ հայտարարություններ հնչում, մասնավորապես 3 դեսպանը հայտարարեց հստակ, որ մտահոգություններ կան Իրանում Թրամփի ուղու հետ կապված, թեև մինչ այդ այստեղ իշխանությունները մեր վստահեցնում են, որ ամեն ինչ կարգին է, Իրանի հետ պարբերաբար ակտիվ բանակցություններ են տարվում եւ որևէ խնդիր չի կարող լինել։ Բացի դա, անդրադառնալով այստեղ արդեն ակցիաներին դեսպանատան մոտ կատարվող, ինչ ասեց դեսպանը, ասում է, որ Թեհրանում ձևավորվել է տպավորություն, որ Հայաստանը դարձել է կենտրոն իրենց դեմ թշնամական գործողությունների համար։ Հիմա ոնց ստացվեց, որ մեր ռազմավարական հիմնական գործընկեր երկրում այսպիսի տպավորություններ են ձևավորվում, այսպիսի հայտարարություններ են հնչում, արդյոք սա արտաքին քաղաքական ցախողում չեք համարում եւ մեկ հարց եւս, երբ որ ազգային ժողովում ճապազրույցի ժամանակ, երբ որ ձեզ հարց ուղեցիացի, երբ եք գնալու Մայրաթոր, ասելիցիք, երբ որ մաքրվեմ մեղքերից, մաքրվեցիք թե ոչ։ Ուրեմն Իրանի Իսլամական Հանրապետությունից հնչող հայտարարությունների նկատմամբ մենք շատ ուշադիր ենք եւ ամեն ինչ արել ենք եւ կշարունակենք անել Իրանի Իսլամական Հանրապետության մեզ համար բարեկամական եւ եղբայրական երկրի բոլոր մտահոգությունները փարատելու ուղղությամբ։ Դուք տեղյակ եք, որ մենք Հայաստանում ընդհանրապես 2018-ից այսքոմ Հայաստանում երբեք ոչ մի տեղ հանրահավաք չի արգելվել։ Եվ մենք չենք կարող առանձին վերցրած մի դեպքում այլ կերպ վարվել, որովհետև դա արդեն իրողություն է, այլ բան, որ մենք այո կիսում ենք, որ արտահայտման ձևերը չպետք է խաթարեն որ Իրանի Իսլամական Հանրապետության եւ որևէ այլ դեսպանատան աշխատանք եւ մենք ուշադիր կհետևենք այդ թվում մտահոգություններին կապված այդ իրավիճակի հետ եւ մեր ժողովրդավարական սկզբունքների շրջանակներում իհարկե բոլոր միջոցները կապահովենք, կձեռնարկենք, որպեսզի բարեկամական եւ եղբայրական Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատան գործունեության հետ կապված որևէ խնդիր չառաջանա եւ ընդհակառակ այն մարդիկ, ովքեր օրենքի գիծը կանցնեն, նրանց նկատմամբ կիրականացնեն համապատասխան վարույթներ։ Ես գիտեմ, որ վարչական վարույթներ են հարուցված մի քանի դեպքերով։ Ինչ վերաբերվում է թրիփի հետ կապված, դուք գիտեք, որ Իրանի Իսլամական Հանրապետության հարգարժան նախագահը օգոստոսին այց ունեցավ, օգոստոսի 19-ին էր կարծեմ, Վաշինգտոնի գագաթաժողովից 10 օր անց, մենք շատ հանգամանալից երկար մանրամասն զրույց ենք ունեցել եւ ես կարծում եմ, որ մենք բոլոր հարցերի պատասխանները տվել ենք, բայց մենք նաեւ ասել ենք, որ հետագայում հարցեր ծագելու դեպքում մենք պատրաստ ենք եւ մենք անընդհատ կապի մեջ ենք եւ պատրաստ ենք բոլոր հարցերին պատասխանել, եթե հրապարակված տեքստից հետո այլ հարցեր նույնպես ծագում են։ Համենայն դեպս ես ուզում եմ ասել, որ քննարկումների ընթացքում մենք մեր միջազգային գործընկերների կարծիքները, մտահոգությունները հաշվի առնում ենք եւ բանակցելիս փորձում ենք այնպես անել, որ հնարավորինս հավասարակշռված լուծումների գանք, ինչը կարծում եմ այս դեպքում ստացվել է։ Ես ձեզ նախորդ բրիֆինգներում էլ եմ ասել, ես այդպես չեմ ասել։ Նախ մեղքերից ոչ մի մարդ չի մաքրվել, մարդը ինքը մեղսագործ է։ Ճիշտ ես ամեն կիրակի մեղքերի թողության կարգի եմ մասնակցում, բայց մարդը ինքը ընդհանրապես որևէ մարդու մասին ասել, որ ինքը անմեղ է, դա ինքնին քրիստոնեական տեսության համաձայն նույնիսկ կարող է գնահատվել որպես սրբապղծություն, եթե ասել, որ որևէ մահկանացու մարդ այլևս անմեղ է։ Ինչ վերաբերվում է Մայրաթորի հետ կապված խնդիրներին, ես կասել եմ, որ մենք պետք է նախ արժանանանք դրան եւ այո, ապաշխարության ճանապարհով մենք պետք է փորձենք արժանանալ։ Եթե ինչ որ մի բան, որը փոխկապակցված է դրա հետ, տեղի չի ունեցել, ուրեմն դեռ չենք արժանացել։ Երբ որ կարժանանանք, տեղի կունենա։